հանձնարարել ունեցավ քաղաքական ուժերի հետ հանդիպումը, ինչ արդյունքներ գրանցեցիք եւ ինչ փակագծեր կարողեք բացել, որ այս երկար ժամանակ, այսինքն շարժման սկզբից ի վեր, մենք թեպետ տարբեր հանդիպումներ ունեցել ենք, բայց ընդհանուր իմաստով որպես այսպես արդյունքների արձանագրում, որոշակի մարտավորության ձևավորում, այն մինչև մեր գնահատականները տալու եւ նաեւ առաջիկան ինչպես ենք շարունակում, դրա մասն է քննարկում ենք։ Նաև երկու շաբաթյա դրությամբ, ասենք ավելի կանոնավոր հանդիպելու, միևնույն ժամանակ տարբեր առաջարկներ կան քաղաքական խորհրդի ձևավորման իմաստով, թե ինչ ճանապարհն, որը ավելի արդյունավետ կլինի, մեծը պետ, փոքրը պետ, այսինքն այդ բոլոր քննարկումները ընդդեմ շատ աշխատանքային եւ շատ կարուցավական։ Քաղաքական խորհուրդը ձևավորվեց, թե դեռ քննարկման փուլում է։ Քաղաքական խորհուրդը իրականում արդեն որպես այդպիսի գոյություն ունի, միայն մնում է հասկանալ ինչ հարթակներով, ինչ կերպով մասնակցության, որոշումների կայացման, խորհրդակցական թե այլ կերպ։ Իսկ սա առաջին հանդիպումն է մեր։ Իսկ հետագա պայքարի ճանապարհը եւ լուծումները քննարկվել է արդյոք եւ ըստեյության փաստորեն իմպիչմենտ, մանդատները վայրդներ, դրանք անցան։ Դրանք քաղաքական լուծումներ են, այնպես բոլոր քաղաքական լուծումներն են, հասկանալ են, պատկերացնել են, դրանք նպատակահարմարության հետ են կապված։ Այնպես չի, որ մեկի վրա կենտրոնացած է մնացած անտեսված են, կամ երեքի վրա կենտրոնացած մեկը դուրս է թողնված։ Պատկերացումները տարբեր են, մոտեցումները տարբեր են, ավելի կհստակեցվի, ավելի այսպես ասած ճանապարհները, մեթոդները, նաև մարտավարությունը ինչպես կլինի, բոլոր տարբերակներն էլ ընդունելի են, բացառված տարբերակ չկա։ Մեզ համար կարևոր արդյունքի արձանագրումը, հիմա ինչ կերպով եւ ինչպես կհասնենք արդյունքի արձանագրումը, սա էլ արդեն գործունեությունից է կախված։ Սրբազան հայր, այնինչ տարբեր փուլերում տեղի չունեցավ, հա, նկատի ունեմ, մեկ ժամ ժամանակ, 72 ժամ, դա շատ քննարկվեց եւ քննադատվեց, սա նշանակում է, որ ձեզ ինչ-որ փուլում խոստումներ տրվել էր եւ դրանք չկայացան, թե դուք սխալվեցիք։ Չգնամ, սրանք իրադարձություն են, որոնք արձանագրվում են, վերատեսության են ենթարկվում։ Մեզ համար պատկերը շատ պարզ է, ես ուզում եմ հստակ ասեմ, այս դաշտում նախ մենք պիտի գործենք համախորությամբ, հիմա թե մի ժամ էր, թե 10 ժամ էր, կարևոր չի, կարևորը վերջնարդյունքին հասնել, այդ մեկ ժամն էլ այն սկզբունքն է դրված, որ հրաժարականի պահանջը անբեկանելի եւ անփոխարինելի է, հիմա դա մեկ ժամ հետ պահին, մեկ ժամ կլինի, թե մեկ ժամը կտարածենք ամբողջ շարժման որպես վերջնարդյունք, այլ արդեն մեր գործունեությունից է կախված։ Շատ փշոտ է ընդունվում, երբ դուք ասում եք, որ քաղաքական չէ շարժումը, այլ հոգևոր։ Այս առումով Սրբազան հայ, արդյոք ներդրում ունի այս շարժման։ Արդյոք չէ պետք է հստակեցվի, հա, ինչ որ գծեր, կետեր, օրինակ նույն վեկտորների հետ կապված արտաքին, Եվրամիության անդամակցության հետ կապված դուք չեք բարձրացնել։ Շատ սիրելի է։ Մենք թե վեկտորների հետ կապված, թե մնացած հարցեր, ես պաշտոնական իմաստով հրապարակում ներկայացրել եմ, խորհուրդները խոսել են, ներգրաված մարդիկ խոսել են, եթե անհրաժեշտություն կա փաստա թղթավորելու, դա էլ կարելի, ոչ մի խնդիր չկա։ Եվ դուք դատապարտում եք արդյոք, որ ԼԳԲՏ շքերթի փորձ արվեց Երևանում եւ նաեւ աղագավորների հավաքներ են տեղի ունենում տարբեր բնույթի։ Հավաքները անընդհատ տեղի են ունենում։ Մենք դրանցով շեղվելու բան չունենք, բայց ինչ որ ասում են, եթե հոգևոր է շարժումը, թող պայքարի նաեւ դրանց դեմ։ Շարժումը մի տեսքով, մեկի դեմքով։ Ասոցացվում է ձեր անձի հետ։ Մեկի դեմքով չի։ Շարժումը այն մարդիկ են, ովքեր ներգրաված են, ովքեր անձնականացրում են։ Երկրորդ, այդ ինչ որ դուք ասել, ես տեղեկություն չունեմ դրա մասին։ Ու չգիտեմ էլ երբ է, կամ ինչ է, տեղակը չեմ։ Երրորդը, մենք ուղղում ունենք գծած գնալու, դրանք ինչ հարցեր են մասնավոր, շարժման անդամները իրենք իր սեփական նախաձեռնությամբ կարող են ոչ միայն շարժման անդամները, կարող են դրանց լուծումները տեսնել։ Եվ վերջին հարց Սրբազան հայ, արդյոք առաջիկայում սպասենք ինչ-որ նոր հանրահավաքների, թե արդեն այլևս կլինեն աշնանը գործընթացներ։ Ըստ անհրաժեշտության տեղ դնում, մենք չենք կարող պարզապես բանանել։ Մենք հիմա լուրջ պատրաստության շրջանի մեջ ենք գտնվում,
ինչպես տեսնում եք նա մեր մարզային այցելությունը, դրանք նաև շատ կարևոր բացահայտումների հետ են կապված, որովհետև մեր ժողովրդը ինֆորմացիոն բանի պատրանքի մեջ է գտնվում, թվում է թե հիմա ասենք օրինակ ներքին հանդիպում շուրմուխի պարագան, չէ, բոլորը համակերպված են, որ ներքին հանդում ինչ կա, որ մարդիկ այդպես են, բայց պատկերը լրիվ այլ է, և սա շատ կարևոր ընթացք է, շատ կարևոր։